Բարձրցես, եթերում հրաբարական շափատն է։ Ինչpisին է եղել այս շափատը Հայաստանի եւ մեր տարածաշրջանի համար։ Այսօր ես եւ քաղաքագետ Խաչիկ Գալստյանը նորից կփորձենք ձեզ ներկայացնել թե ինչ է կատարվել Հայաստանում եւ ինչի մասին է այսօր խոսում Հայաստանի բնակիչը։ Շափատը իհարկե լեցուն էր տարբեր աթվում նաեւ սկանդալային իրադարձություններով եւ մենք շապատվա ընդհանձքում մասնավորապես հիապարակուրաթերթը մանրակրկիտ անդրադարձել է, է գրեթե բոլոր այդ իրադարձություններին։ Թվում է թե Հայաստանը այսօր մի տեսակ դուրս է մղվել աշխարհի իրադարձությունների գիզակետից եւ մենք դարձել ենք մի փոքրիկ պատուտակ, որը ոչինչ, ոչ, ինչ, ոչ ինչ, ինչ, մի դեր չի խաղում, ինքը չի որոշում իր ճակատագիրը իր վարչապետը իր իշխանությունը ընդ ամենազբաղված են շոուներով, սկանդալներով, Հայաստանում տարբեր բեմադրություններ ներկայացնելով, իսկ աշխարհը ընդանում է մի այլ ուղությամբ, մի այլ իրողություններով, այլ իրադարձություններ են այնտեղ զբաղեցնում մարդկանց ռուս-ուկրաինական պատերազմ, մերձավոր արևելքի կոնֆլիկտ, ամերիկայի ինտրուցիաներ, վրաստանի ինտրուցիաներ, այդ բոլորը կարծես թե մենք չեն վերաբերվում, թե թե պետքնայում ես, տեսնում ես, որ աշխարի շատ երկրներ, նույնիսկ այնտեղի երկրներ, որոնք շատ հեռու են այդ կոնֆլիկտային օջախներից, այդ իրադարձություններից, իրենց ուշադրությունը ցևարված է դեպի այդ իրադարձությունները եւ սпасում են ինչ-որ հանգուցալուծումների։ Ինչու է Հայաստան այսպես պասիվացել եւ դուրս մնացել այդ բոլոր իրադարձություններից։ Արդյոք դա պայմանավորված է նրանով, որ մենք կորցրեցինք մեր ազդեցությունը այդ իրադարձությունների վրա եւ միտեսակ դարձանք դիտորçi կարքավիճակ վերցրեցինք եւ նույնիսկ մեզ վերաբերող հարցերում այլևս մենք չենք կարողանում որոշումներ կայացնել տեսեք այնպես նշեցիթ այո աշխարհում տարածա շրջանում գործընթացները ինտենսիվ շարունակվում են բայց մենք կարծես թե փակվել ենք մեր յուղի մեջ ենք դապակվում ու մեր սեփական օրակարգերը որոնք որպես կանոն երկրորդային են եւ առօրյա կյանքի հետ ապակցություն ունեցող են չէ այդ առումով տեսեք միջազգային խաղատախտակում Հայաստանը երկար ժամանակ խաղացող էր, որովհետև իր երկրին ուներ հաղթաթղթեր, ուներ ռեսուրսներ, ուներ այն այնպես իրավիճակ, որը թույլ էր տալիս այդ իշխանություններին տվյալ խաղակարտերով նստել սեղանի շջ։ Մենք կորցրել ենք, մենք կորցրել ենք Արցախը, մենք կորցրել ենք մեր հավաքական ինքնությունը, մենք կորցրել ենք սփյوركի աճակցությունը, հա մենք կորցրել ենք հավատը սեփական ուժերի նկատմամբ, հետևաբար կարծես թե խարفور մակակով հանձնել ենք ծովին ու մեր պետականության նավը այսօր իրականում այս ափից ափ է դնում տարո բերվում է իսկ ղեկինել հատկապես հայտնվել ամինավապետ, որը տարական, ասենք նույնիսկ խայտ, ունակություններ ունի այդ նավը գоне հանգրվան հասցնելու, սրանով կարելի է բացատրել, չեմ ասում նույն ազգային հոկեկերտվազգում։ Մեզ համար մենք մի անգամ ասել են մարդավեն այս թվից, որ աշխարը պատտվում է մեր շուրջը, հա, եւ մեր ներքին քաղաքական օրակարգը, ներքին գզվրտոցները, հա, ներքին բանսարկությունները, երևի թե շատ ավելի կարևոր իրադարձություններ են, քան ենթադրենք աշխարհի գլոբալը։ Բայց գիտես մի տեսակ նաև դա կարծես թե արդարացում է դարձել իրենց համար, հա, իրենք ենք ամներացրեցին մեր ազգացությունը, մեր դերակատարությունը, տարան վերցին, հաստրեցին այսօրվան եւ հիմա էլ արթարանում են ասում են, դե մենք ի՞նչ անենք։ Մեր մոտ ոչինչ չի, չի որոշվում։ Մենք չենք կարող ազդել այդ պրոցեսների ընթացքի վրա, լռի վalter գերդերություններում, իդեմ որ ասպարեզներում են որոշվում։ Միաշկայն հարաբերություններում երկար կտրվածքով այդպես ասած մանիպուլյացիաներ, մոդիլովկաներ, խարդավանքներ չես կարող իրականացնել այն երկո փոքրիկալով։ Բնականաբար այդ ամ ոչ մաղձը թույնը ուղում է ներքաղական դաշտ դրսում իհարկե տեսան 18-ից հետո համաշխարհային հեղափոխության առաջնորդի տիքնոցը հակած գնաց տարբեր կենտրոններ իրենց ամենամեծ մատում էր Գանձի հետ Ներուի հետ եւ Ալնի հետ այլնի հետ այդ թե Մանդելայ հետ էլ տեսան որ չէ այս մարդը շատ ցավորական ենոկավան գյուղի մի շատ ցավորական դոժե ամխից ոչ սովորական ընտանիքից טורקիայից դուրս եկած շարքային խապեպայաստտախոսը եւ իր տեղը արագորեն ցույց տվեց։ Մենոմը միայն ներքահայական դաշտ, այն ներքահայական դաշտում տեսնում եք թե Քաչնազարի հպարտությամբ փողորտանքով ինչպես է Թուրքիա ճախանվում, բայց ասեմ դες նույնիսկ ներքահայական դաշտում արշալույսները խաղաց որտեվ այս շփոթված ներքաղաքական կարգավորի դառնացությունները եւ եթե գծվրտոցներ ազգային ժողով որ մենք ականատես եղանք, սա նշանակում է որ ինչպես հայտնի խոսք կա հեղափոխությունը սկսում է խժռել կամ լափել իր ցավակներին եւ հեղափոխական ցավակները արդեն իտես բոլորի հերապարակավ え, դե, ներկայացնում են իրենց իրական եսը, իրանց իրական մոտիվները, իրենց այն բոլոր դրդումները։ Չէ՞ որ տեսեք 2018 թվականի հայտի իրադարձությունների ժամանակ, երբ որ մեր ժողովուրդը գլխապատար փողոցում էր եւ այլն, մերժում էր ինչ-որ երևույթներ, պետք է լավ հասկանանք ի՞նչն է մերժում, չէ՞։ Օրինակ, մերժում էր ուզում ստանալ արժույթը։ Մերժում էր ամենաթողությունը այսօր ստացավ կատարյալ բարդակ։ Նույն ազգային ժողովում, երբ որ երկին գործերի նախարարը ներկայացնում է վիճակագրություն հանցավորության աճի, սա կատարյալ ամնաթողության վիճակն է։ Ժողովրդի 18 թվականին մերժում էր հovanavorչությունը այժմ կատարյալ հovanavorչության ժամանակներն ապրում է մեր երկիրը։ 2018 թվականին ժողովրդը մերժում էր Խնամի ցանոտ բարեկամի ինստիտուտը այսօր աներձակները, քաворները կամ սիրեկաններն են ղեկավարում Հայաստանի Հանրապետությունը, հա։ 2018 թվականին մենք մի մերժում էին կարտոնյալ կարքավիճակը կամ Զանգովի արդարադատությունը այսօր ազգային ժողովի բարձր ամբիոնից են խոստovanում թե օգում համարազանգել ինչ միշտորտություններ արել կա հ ձևավորվել արտոնյալելի հատուկ խոհավ որը թույլ է տալիս իրեն նստել ազգային ժողովի բարձր ամբիոնին բայց այդտիսի կարողականք մեր երկրում գոյություն չունի հա Եդ. ես այդ կապակապակությամբ հիշում եմ Ժորժ Օրելի հայտնի անասնա ֆերման որտեղ այդ պատվիրաններդ ինչպես են, չէ՞, հեղափոխության առաջնորդից հետո կամած վերաձևափոխում, վերաձ երբ որ պատվիրաններից մեկ ասում էր բոլոր կենթանիները հավասար են, հետո երբ որ այդ որոշ կենդանիները ասում են որոշ կենդանիներ ավելի հավասար են, ոչ զավափոխեցին ասին որոշ կենդանիներ ավելի հավասար են, նմանատիպ իրավիճակ է Հայաստանում։ Բայց տես, խոսում է քաղաքական λεքսիկոնի մասին, չէ՞, Նիկոլ Փաշնյանը կարառության վերջի նիստում մի կտոր հրա նվիրեց դրան, ասում է մենք ճուն են քաղաքական խոսքի մշակույթ, մի քանի խոսքից էլ օթուրը վերցնում ենք, ուզում ենք խփենք դիմացինի գնքին եւ այլ եւ այլ, բայց ո՞վ է այդ վիճակը երկրում ձևավորել։ Եթե նայենք այս վեց տալվա կտրված քորտը, ինչքան անընդունելի λεքսիկոն է ինքը գիր առել իր խոսքում, ինչ-որսի օրինակ է ցառել իր թիմակիցների համար, դա բնական ընթացք է, բնական հետևանք է, որ հիմա էլ պիտի <a> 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 որցեն իրար քաշքշեն ազգային ժողովի դալիճում։ Հետո գիտես մի խնդիր էլ այս ամենի չի մեջ ին, ինձ համար գոնե տեսանելի է։ Այդ երիտասարդները, Քյարամյաններ, չգիտեմ, ովքեր, տարբեր տեղերից հայտնված, հեղափոխությունից հետո ասպարեզ եկած եւ բարձր պաշտոններ զբաղեցնող Այդ մարդիկ պատրաստ չէին նոմալ պատասխանատվության։ Այդ մարդիկ շատ յերիտասարդ էին, ունեին կյանքի փորձ, ունեին մարդկանց հետ շփվելու փորձ, ռեկալ չէին ռեկովարել որևէ հիմնար, եւ չգիտեին մարդկանց հետ աշխատելու, խոսելու բան։ Տես մի փոքրիկ միջադեպ եղավ, ոնց որ ասում են, վոդկա տրորեցին, ինքը ոչ մի անգամից փածը բացեց իրենց կուլիսներ, իրենց կեղտոտ սպիտակեղենը հանեց դրեց ասպարեզուն, թե բադուկ էլ ձեր տղայի համար ինձ ինչ-որ մարդիկ դիմել են եւ այլ եւ այլ միկոմի կողմից ուրեմն այդ ներքին խոհանոցային այդ վիճակը ինչ որնից որ մենք դժգոհ էինք 18-ին նույնությամբ շարունակվում է այսինքն արթերադատությունը իրականացվում է ընդրովի պատվերով եւ այո զանգովի արթերադատությունը շարունակվում է Մյուս կողմից այդ մարտիկ չունեն, այո, այդ կուլտուրան է, չնորքը իրար հետ շփվելու գոնե առաջ մենք գիտենք որ ասենք քնչական կոմիտեի ղեկավար Ավանովսե քանից հազար պրետենզիա ունեն ինքն իր նկատմամբ, բայց ինքը իրեն թույլ չէր թե մեկին փորձեր խփեր կամ չգիտեմ հրաπαրակային էսի խոսակցության մեջ ներքաշեր։ Ես էի ինչով է սա պայմանավորված, հա, յուրաքանչյուր իշխանություն եւ յուրաքանչյուր entrani ինքն է թելադրում տվյալ պահի քաղաքական մոդանորակարգ։ Ես հիշում եմ, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանի կառավարման տարիներն ու ես ուսանող էի, իմ շրջապատում շատ տղաներ ովքեր ծխում էին, իրանք փորձում էին ծխել, ծխամորճ օնթորինակում էին այդ ոճը։ Հետո եկավ Ռոբերտ Քոչարյան այդ ժամանակ բասկետբոլը դարձավ ամենասիրելի խաղերից մեկը։ Հետո երրորդ նախագահ շախմատը դարձավ, հա։ Հիմա Նիկոլ Փաշինյան ինքը ամբողջ տյանք այդ ժամանակ, երբ որ մարտիկ սպորտով էին զբաղվում, հա, կամ կետելիկներ են, սովորում գրքեր են, կարդում լեզուները, էնսովորում։ Այդ մարդը խարտավանքներով էր զբաղ։ Տեղին մամուլի, տեղում մամուլ ներկայացնում Հայաստանում եւ խնդրեմ այդ ոճը այսօր դարձել է թելադրող։ Այդ դերին մամուլին հարիր խոսույթը չէ՞ որ այդ շնաբարո դուրսբրծու կարտահայտությունը դա պետության առաջին քիչ ժուրթերից է լսվել։ Ունգստացող դատարան, կոշիկի զոմի բանագետներ, ես հիմա այդ բոլորը նույնությամբ, եթե չասենք, որ ինքնն է, ասենք իրարեն թե ինչ է, ինչպես է իր իշխանությունը իրեն բաող, բայց եւ կոշիկեն լիզում տարբեր խաղացողների, հա, եւ ւնգստացող արդարադատությունն են իրականացնում, եւ շնաբարո դուրսբրծուի նման, այսինքն նույն օրելի անաստնաֆերմայի մեջ Իշխանությունը եթե հիշում է, ես երբոր եկա ասեցի ես իզմերի գրող չեմ։ Ես իշխանություն եմ, որը առանց իզմա իրականում դա շատ վտանգավոր է, որ եթե դու չունես որից է սկզբունք գաղապարական համոզմուն, դու չգիտես թե քո պետությունը ուր է տանելու։ Лаվ ինչ սկզբունքների հիմնվես դու կառավարելու։ Անասնաֆերման դա կոչվում է animalism, անասնապաշտություն։ Ու փաստացիորեն այն բարոյական սկզբունքների զուրկ է։ Եթե նախին էլիտայ եթե համեմատեմ, նախինները գոնե բնական ընտրության արժունքի նախքին էդիտան ընդքին ինչ որ ճանապարհային անցքը անկախության առաջին տարիներին ունեն էին քարտակին տշնամի պատերազմի բովով ծրծված տշնամուն ծնկի বেরած հաղթանակած entrani եր, իհարկե դրա տրանսֆորմացիոն հետո խաղաղ քաղաքական խաղա, կյանքում լիքը բացཐողումների առիթ հանդիսացած դรามալ մենք ունեցանք նայեմ այսօրվա վիճակը բայց այսօրվա entrանը եթե նայում ես այսք մարդիկ նրանք եթե բնական ընդրության արցուն են սրանք արհեստական բուծման արցունք են սրանք բուծվել են փաբերում սորոսական դրասենյակներում իրենց ընտանիքներում շրջապատում մերժված լինելով հանդերց իրանք այդպես են դրսևորվել այդ այսօրվա էլիտայի շաշատրերը չգիտեն ովքեր են իրենց հայրերը Չգիտեն ովքեր են իրենց ծնողները, չգիտեն իշխան է ընկերություն, չգիտեն իշխան է հայրենիք, չգիտեն իշխան է մարդուն ուղակի լավություն անելը, հա։ Նրանց համար հայրենիքին ու պետության ծառայելը հավասարազոր է աշխատավարձի բարձրացման չափի կամ Facebook-ում ստատուս դնելուն հետո բարձվես, որ հեղափոխություն դա իրանք այդ կան այժնով չեն կարող պատրաստ չեն հայրենիքին ծառայելու, այսինքն կեն են դառ իրականությունը, որի մեջ մենք այսօր գտնվում ենք։ Բայց գիտես, նայի, մինչև հիմա մենք անութաթ ազգային ժողովի խմբակցան հասցեին խ օգտագործում են կուսապարկեր բառը, հիմա նաև պետք է արդյունագրենք, որ ինչ որ մի բան փոխվել է, հա? Փորձում են ես սուսապարկերը նաև իրենց գեղուկները դուրսանել, այլ ոչ թե իրենց գնցին, իրենց դզից հոգը սկսում են արթակել։ Եվ ի դեպ ես նկատեցի, որ այս ընթացքում, այս հենց այս շփատվա ընթացքում առանձին այդպեսի Ուած կամավորներ ասեն կամ ուսապարկային դերակատարում ունեցողներին իրենց գլուխը վահատորեն հանել էին ուսապարկից հրապարակում էին նկարներ Facebook-ում, ինչ որանում էին տողատակեր, բա տեսեք սա այնկերությունն է, դուք չգիտեք եւ այլն, այո, կամ ովոր եթե ասում է, կնիկոլին դուք դրանով վնաս եք հասցնում, սա նույնն է, ինչ որ մենք արդեն կարելի է կարծել, տեսեք, Եվ իրենք էլ պաստորեն կարողացան նախարար փոխել, չէ՞։ ասենք արդարադատության նախարարին փոխելը կարող են իրենք համարել, որ իրենց մեծ աշխարհ մեծ ձերբերումն է առաջին ուսապարկի կիկների, որոնք արդեն ծրագրհավաք արեցին մեծ ֆրակցիայի ներսում արդեն փոքր ֆրակցիան ձևավորել եւ այլն եւ դրանք հենց այդ վախանալիայի մտնոլորտի մել հայ ինձ համար անընդունելի ինչպես կարելի այդպես ինքամենը մեկ օր առաջ քո գոհ կոլեգանա քո գործընկերնա որի դու ճաշել ես, հաց ես կիսել, սեղան ես նստել ու հանկարծ այդպես բոլորով միասին հարցակվեք եւ ոչ մի արդեն սկզբունք չփայելով, ոչ մի բարոգություն չփայելով Եվ այն դուք դες թվում է թե իրենց այդ ինքննորոգությունը այդ մարդկային ヴォրակների հա բանանդ վզումը պետք է արտահայտվեր Ոչ չէ, դեղ միջանցնային հարաբերություններում կամ որ նախարարը չգիտեմ ու՞մ է նշանակել կամ չգիտեմ ինչ իրենց համար տահաճ քայլ է արել, այլ երկրի հետ կապված խնդիրներում դիարտայել չէ։ Ասենք օրինակ հիմա կանոնակարգը պիտի գա համանազատման ազգային ժողով եւ մենք փորձում էինք հասկանալ թե հնարավոր է արդյոք քաղաք պայմանագրից որը մեկը ասի որ Ես կողմ չեմ քվեարկում։ Նույնիսկ չեմ քվեարկում կամ ձեռնպահ եմ մնում, դա էլ է չ դրսևորում, բայց այդտեղ ոչ մի բզում չունեն։ Եկըն բզում ունեն միայն Գրիգոր Մինասյանի անձի հետ։ Որի դու նույնիսկ դրանից ընձելուց հետո, խնդիրը լուծելուց հետո, տեսեք կադրային բանկի սովը այդը որ է շարունակ քննարկում են քի, եւ համապատասխան դեր կա դեր, որը կարող է զբաղեցնել այդ պակարեւորագույն պաշտոններից մեկ, իրանք ուղագյուր են չօնեն ու քանի գնում այնքան նշաձող է շատ շատ պաշտոններում ինքը արցախի մասին էր բարձայնում արցախի նշաձողը դե ընդհանրապես շրիշակիցներ կիջեց ձեծ եւ հիմա բոլոր տեղերում է մտածում եք պետական պատկանմար իզդա ասեն ձեզ ազդումը նաեւ պետական ոչ բյուրոկրատական համակարգի վրա որ այդ պետությունը աշխատեստում են տասնյակ հազարավոր մարդիկ, հա, ովքեր տեսնում են, որ եթե այսպեսի անօրակ անարժան կադրը կարող է եւ այդ սոցիալական աստիճանը հարթակում ա, մեկից այդպեսի թրիշկ այ բահովի ապա իրենք անիմաստ են համարում իրենց աշխատացի, իրենց կրթությունը իրենք սկսում են ընդվզել բոյկոտել եւ համակարգերը սկսում են դանդաղել փթվել ու իրական դառնում են անարճունավետ հետո գիտես միայն արដ្ឋադատության նախարարի խնդիրը չի մեկը մենք ենք դարձրեցինք բազմաթիլ եւ փողնախարարների թափուր տեղեր կան եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը այդ ժողովնակարտ պաշտոնակատարից ստիմերից վերջացած նախարարություն օրինակ մրցակցության պաշտոնական հանձնաժողովը պարզեցինք որ մի հանձնաժողովի անդամի տեղը տապուը արդեն 6 ամսից ավելի է, որը մեկին չեն կարողանում գտնել նշանակել այդ պաշտոնին։ Իրոք կադրային <դդդ> սովկա <դդդ> եւ <եվ> շատերը <է դդդ> չեն ուզում աշխատել ինքնքեին։ Եթե դասնոթականին այն էֆորիկ վիճակներում բոլորին թվում է, թե իրենք իրականում նոր էջ են բացում հայ ժողովրդի պատմության մեջ եւ արդեն արթալության, արժանավորության սկզբունքներով պետք է համակարգերը գործառեն, ընդամենը շատ հակարտեցնեն, որ ոչինչ չի փոխել, ընդամենը ինչ-որ դերակատարում։ Իսկ մեր 18-րդ դարի որ զայնը փորձում ստեղծել այ այ հայտարություն արեց եկեղեցու ներուժն են բանալի այո մրցութերային անունում շուտ քննությունների օղեր անում հա հետո բարձվեց որ այդ կադրերը ուղղակի ինչպես 18-20 թվականներին են գավետ այժմանակ միացած լուսարձակը պահում էին մարդու աչքերին եւ հարց էին տալիս օրինակ եթե քո հայրիկը այսպես մի դու պատրաստ ես իրան գլխատելու կամ գլուխը վերից դրցնել այսինքն այդպիսի ճապանիչներ էին տնում հա իրենց պատգամաորական ֆրակցիան են այդպես ձեփավորել շատ շատ բանել այսինքն կուր հավատարմությունը ելի վերադառնանք օրելին հա անաստնա ֆերմայում այ տեսեք այդ հերոսներից մեկը նապոլյոնն է որը հեղափոխություն արել սկզբից ինքը նապոլյոն էր այսինքն են նացած անասունները իրեն կարող են աննով դիմել հետո այդ նապարոնը դարաբ արդեն ստացավ էպիդետներ ձերդ գերազանցություն մեծարգո վարչապետ եւ այլն չէ հետեւաբար արդեն պարոն եւ այլն պատկերացրեք դրանք շատ տասական են ամեն ինչ աստորեն կրկնվում է ոչ մի ամեն նոր Ա, բան չկա ամեն ինչ կրկնվում էի վերադառնալուի դարձի շրջանաց ի՞նչ է եւ ամեն հեղապողություն ունի իր օրինաչափությունը ըստ էական հեղապողությունները իրեն ջրի երես են հանում հենց փրփուրը դա քանչուր ալեկոծություն, իսկ հեղափոխությունը դա ժողովրդական ալեկոծությունն է, չէ։ Ինքը ջրի մաքրեցին հանում, ավելի ծանր կայացածները տակն են մնում, չեն երևում, ավելի թեթևները իրանք ջրի երեսին են հայտն դրա համար հայտնվում են երբը գապոխությունանում են ռոմանտիկները, օգտվում են խարտախներն ու սերիկաները, հա, եւ Հայաստանը այդ առումով բացառություն չի ցավում։ Կինի մահասել ենք մի իրավիճակի, որ ասենք ազգային ժողովում ելույթ ունեցող պատգամավորը ճիշտ է անթույլատրելի ինչ որ բառերը օգտագործում λεքսիկոն, բայց նրան վրընդում են ուղղակի խորթարանից եւ համազգեստով մարդը գալիս է, թե viðս բռնում է, ասում է՝ «Պետի դուրս գասես»։ Տեւեթ։ Այսինքն մենք բոլոր առումներով այնպես մի հատ անկում է տեղի ունեցել, որ մի կողմի ձավեշտ է միս կողմից էսպիսի դեգրադացիա է առրեքների հողարկի փլուզում է ամբողջությամբ ասենք այնպես որ նույնն ընդիմադի ժամանակվա այսօրվա իշխանության քաղաքական գործիչները ենք ազգային ժողովում այնպես չի որ վոսկեգենիկ հայերենն են օգտագործել եւ ավելին։ Այն չի ասելնեմ, բայց իրենց ոչ մեկ այդպեսի բռնություն չի գիրել։ Բայց այդ իշխանություն ինքը եթադրում է պատասխանատվություն, իշխանություն ինքը ենթադրում նայ վեճերական որոշում կայացնելու ընդունակություն։ Մեր իշխանության ամենամեծ խնդիրներից մեկը, որ որպես կանոն, espèce՝ տար ու ելով խաղալով, ինքը իր հետ խաղալով բոլորին մոլորի քապելով ամենավատ որոշումներ նկայացնում, չէ՞։ Ամենավատ որոշումը կայացրած Արցախյան հարցում։ Հիմա այդպես ժամանակ ձգկելով, տանելով, ել իսկոչված միջանցքի հարցում կամ կոմունիկացիաներում ավելի վաթարագուն որոշման առաջ կանգնացնելու հայաստանը այս տարածքն է դարձնելու պատերազմը։ Բայց միևնույն ժամանակ է ներկայացնում է, ներ է որ մեծ հաղթանակներ ունի եւ այսու շատ լավ վիճակ է։ Երեք ելույթ ունեց է ունեցել ինչ որ մի ինկերության հետ հանդիպման ժամանակ ասել է որ 2018 թվականին ես այդքան լավ ատես չէ ինչքան այսօր։ Դե նորից է ասում դա ֆանտաստիկ է մտածեն որ որովհետեւ նույն բարագայում էլի այդ հայտնի վեբում կա այդպես որ երբ որ այդ կենդանիները իրենց հայը փոխությունը անում են եւ իրենց ծիրոճը դուրս են վերընդում աղարակից մեծ մասի 99% -ի վիճակը գնալով օր որ օրից անրանում է։ Ժողովրդի վիճակը, հայ ժողովրդի վիճակը ոչ մի եական փոփոխություն չի տեսել։ Ես հիշում եմ հեղափոխությունից հետո Աշոտ Ղազարյանի մոտ հետաքրքիր անեկդոտ ծնվեց, երբ որ այդ հեղափոխությունից հետո հարցնում են նե հեղափոխությունը արած, այն որ ասում ասումա մենք ենք, չէ, հեղափոխություն, մենք ենք մեր երկրի այսպիսի ծիծաղի է հարցնում ասումա, ո՞նց է հեղափոխությունից առաջ։ Դե ասումա, վատ էինք ապրում, աշխատում էինք, չարչարում էինք, ս լավ եք ասում հիմա հիմալը երջանի կենգնա ասում հա կյանքում բամփոխու ասումա չի փոխվել էլի մեր մակարոնն ենք ուզում ասումա բա ի՞նչն է ասումա ես հիմա հպարտ եմ դրանով հա հիմա պատկերացրեք նույն իրավիճակն է Հայաստանում երբ որ 90%-ի համար ոչ միական բան չի փոխվել միայն այն ընтряարները արտոնյալները իսկ արտոնյալների խավը Այո, եղել է ողջ ժամանակներում այսօր առավել ցայտուն է եւ ավելի արագորեն իրականաց Artonian-ի լուսն ու եւ մնացածներից կտրվում է ըստ էութիան այդ հեղափոխություն կոչվածը արված է մի քանի բախտախնդիրներին, այո, երջանի կյանքը ապահելու։ Չէ որ այդ հեղափոխության պատվիրաններից մեկը այսօր հետ Հայաստանի Հանրապետության Երջանի քաղը, այո, քաղաքացիների երջանի քաղը, հիմա տեսեք թե կան հազարաչի ծավալներ։ Սոցիալական վիճակներ չի խնդիրը, ցոնկացած հայ քաղաքացի ցանկացած հայ մարդ պիտի հիշի թե 2018 թվականին Հայաստանը ինչպիսին էր, ինչ սահմաններ ուներ, ինչպիսի տարածում ուներ, ինչպիսի անվտանգություն ու ապահովություն ուներ քանի պետությունից էր կազմված եւ այսօր ինչ վիճակի է հասել Հայաստանը ոչ իշխանության խոսույթի ինչպես ներսի այն իր սեփական կենցաղով ապրել։ Նույնիսկ եթե իր եկամուտը մի 100.000 դրամով ավելացել է, դա անհամեմատելի է այն կորուստների հետ, որ մենք ունեցել ենք այս Տեսեք առաջին հայացքից է, դա էլ իշխանության խարوشությունն է, որ այդպես է ապատում, որ ժողովուրդը համակերպվել է աշխատանքի բերումով այս օրերին նաեւ պետական ծառայողների հետ վերապատրաստման կուրսեր կ և այլն ու աշխատում եմ պետական ծառայողները թվում է թե իրանք պետական բյուրոկրատական այդ պտուտակներն են եւ իրենք պետք է հելու հնազանդ օրեն իշխանության Ահ, հրահանգներով ապրեն, Եհ, ապրեն, ստեղծագործեն այդ սկզբունքները կրեն, բայց ոչ, կա ներքին բռնանդվես այդքան այն բռն դժում կա որ մի հատ կայծա պետք։ Պայծոնա պետք ու ամեն ինչ գլխի վայր են հարավ առաջացեք։ այնպես որ ի՞նչ է մայիսի 9-ին, 9-ին նա ց հաղավաքարաբարակի։ այս էլ մարդկանց բազմություն արդեն խոսում է թե ինչքան դժգոհ մարդ կա Հայաստանում։ ու այդ կեղծիկը որ տարածում են թե Նիկոլականներ, Նիկոլապաշտներ, իշխանության, համակերների քանակը, չգիտեմ, ի՞նչ 100.000-երի է հասնում կամ գնում են մարզերը իրենց լավ ընթանում են, դա միայն երևութական բան է դիլեկտական է իրենց գործակատարում բախի մտածել էի շատերմանել է չի տեսեք այ ուժային կարրույցների այսպեսի ինտրովի արդարադատություն, չէ, կալանքը միայն պատժի միջոց կիրառել էի, ովքեր արդեն ինցուցի են դարձել։ Դիտոր իրենքը դժողում խոստովանում, չէ, դա հարաբարական է բոլորի աչքի արժեվա։ Ռեպրեսիվ գործիականացումն է մնացել իշխանության միայն հենարանը։ Իդեպ այդ նույն Նապոլեոնը, երբ որ շները ցաքեր ունեցան, ինն շները առանձնացրեց ու նրանց սարքեց իգենիչերի ների բրիգադը։ Այդ նույն շները ժողովրդից ծնված հոշոտում էին իրենց ծնողներին։ Հիմա նայում ենք, թե հեր հարկերի հաշվին ինչ հասկական միջոցներ են օգտագործվում այդ Իշխանության հենարանը պահելու ոստիկանական, հեսա գվարդիա է սարքելու ոստիկանական ուժերը եւ այլն։ Չէ, դրանք ներքին դაგանակն է, այն դուբինկանը, որ իրենք օգտագործել են իր ժողովրդի։ Եվ անշեղորեն իշխանությունը գրավելով գնում են։ Հիմա անթրական օրես գրքի փողոցներ են տարել ազգային ժողով, որոնք նույնպես էլ քաղաքացիական, քաղաքացիական պեր արտադրություն ապահովեն։ Հիմա Գյումրի իշխանությունների դեմ լուրջ քրեական գործեր է գնում, Գյումրի քաղաքապետի, նախկին քաղաքապետի Տինաձոր վակալվեց։ Այո, Պարասանյան Սամվելի դեմ գործը հա, չի, թե տեսեք, Մամեկոն ասլանյանի նկատմամբ ապօրինի կանաւորումներ՝ տարուկեսից ավելի երկու գահագին 21 թվականից հետո։ Մոտ 3 տարի մարտահարցում, այսօր էլ էլի ու կեղծ դատական գործ, որը թույլ չի տալիս էլի ապա ճաճորը բայց միաժամանակ ա կանգնում է ասում է ք քնչական կոմիտեի նիստի հովելանական նիստեն ասում է գործարկելու ինստիտուտը վերածված է հայաստանը այո ամեն ինչ տեսանելի է չի ամեն ինչ տեսնում են մարդիկ ու տեսնում են արդյոք դրանք զուտ խոսքեր են այ այ որ ոլորտը նայում ես այդպիսի ավերվածություն այդպիսի ահաբովի վիճակ համակարգային է գիտեք ինչ համակարգային անհնարա օրինակ այսպիսի համակարգիում մենք ունենք ունենանք լավ կրթական համակարգ ունենանք լավ սպորտ ունենանք լավ հավի ժորնալիստիկա ժորնալիստիկա հա հասկանում եք որովհետեւ պետությունը դա կենթանի օրգանիզմ է ու իշխանությունը դա գլխի ֆունկցիան է իրականացնում չէ պարտադիր չի պատկանի որ ասում եմ պետության գլուխ հետեւաբար օրգանիզմ գլուխը նեղանում է գլուխը դա որ ուղղությամբ շարժում է չէ հետ կապացախ ռեկավարի գլուխ պետք է Այդ թեական շատ բաներ կարող ենք կարական խաղական տերմինալոգիայից ծտիրել։ Դեseq իհարկե դա է գլուխը վիրավորական է տարբերակել ունենք դրա համար, ամիտումնա որ չեշտումի դեպ դա էլ անբարոյականության ցենզի մեջա տեղավորվում։ Ընդհանրապես λεքսիկոնի մասին հատված ասում են լավ, օրինակ դու կարեք եւ այդ անգամ ինչի՞ չեք անում, ինչի՞ չեք խորուր տալիս, չէ։ Այս իրավիճակում, եթե գլուխդ մտածում ես ուղությամ կամ շրջված ես ուղությամ, մարմինը կարող անձոր դպর্তալա, ընդ դիմանալ, բայց որ ուղությամ գնում ա պետությունը, ժողովրդին որ ուղությամ տանում է, ի վերջո այնտեղ էլ դու հասնում։ Սկզում բանն է, չէ՞, ասում են, սկզում միտքն է։ Դիտեባաբար այդ տեսանկյունից այո, ամեն ինչ կալֆացա, գլխից հենց այստեղ է որ իշխանության տերակատարումը, տվյալ ընդրանո դերակատարումը շատ կարևոր է, այս պատասխան հանգործությունն է այսօր դարձել հիմնականում քաղաքական մոդալ, չէ՞ ոչ մի բան չանել է իմիտացիոն քարոց պրոցեսները իմիտացիոն։ Դե կառավարությանը մարտի մի 10 րոպե խոսում է սելեկտիվ աբորտների մասին։ Էսեք թե օրինակ նույն կարարության ցուցում ինչ մարգա հրաավերներ կան մեր մոտ, չէ՞, կամ բողոքում էր խոսույթից, բայց միշտ այդ խոսույթը չէ, այդ մուրջերը եւ այլն այդ ինց հետով ինչ-որ բաները շինելու սելեկտիվ աբորտցուղի մենք թյուրիմացիաբար կերկնում ենք ու դրանով իսկ է նորից կյանքի իրաւունք ենք տալիս այդ բացական երևույթներին ի՞նչ անենք ի՞նչ անենք ստիպված ենք իրականում իրականում իշխանությունն է օրակարգ ձևավորում, λεքսիկոն թելադրում, մշակույթ ավանդույթներ հիմնում, երկրում յուրաքանչյուր ժողովրդի պատմությունը իր էլիտայի պատմությունն է այդպես է դրվել հազարամյակներ շարունակ այդպես է նայ աստվածաշնչում էլ Հիսուսը եւ իր առակայլները դրանք են ճամիչներն էին, որը բրինձի մեջ էր գտնվում, հա։ Բրինձը ժողովուրդն է, ճամիչը entrialներն են, որոնք առաջնորդում են։ Սա է հեռնության բնական ընդհացը, բայց պոպուլիստ ղեկավարը ինքը դիտակցաբար հակադրում է 엘իտային ժողովրդին իրենք համարում է։ Իրեն ժողովրդի մեջ մեծ ներկայացուցիչներ մենք մնացած էլիտար բունտի կողմնակիցներ ենք այո էլիտար բունտի կազմակից ենք եւ կոչինկանում որ մեր հասարակությունը իր մեջ գտնի ավելի շատ էլիտար մտածող մարդիկ եւ ակտիվացիա էս համագարքի թշնամին մտածող մարդն է Եթե օրենը, ասում եք, կենթաները ֆիքսել են մարտնա իրանց ճշտամիտ, այս համակարգի համար մտածող մարդը համար մեկ ճշտամիտ, որը կարողանում է փաստերը իրար կողքի դնել, ապրել դատել, ճեփական։ Ինչանի տարակտրվածքով է այն։ Անքերապատնեշներ ունենա բարոյական կրեդոներ ունենա, ներքին համոզմունքներ ունենա, սկզբունքներ ունենա, հա, այդպիսի մարդիկ վտանգավոր են համակարգի համար, որովհետև տոտալիտարիզմը չի հանդուրժում մտածող մարդը, համար առաջին ճշտամիտն, ինչպես սովետական տոտալիտար համակարգում, չէ intelligentia-ներ դեռ automation intelligence-ի մեջ ճշտամինները լավ են, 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 են հասկացել որ առանց ազնվականության առանց մտավորականության հայ ժողովուրդը ժայ մոլորյալ է։ Ուղղակի չի գիտին որ կոմիտեը համար միշ ցեղասպանել են մեր էլիտան, մեր են, ազնվականության լավագույն ներկայացիչ բայց ինչպես մենք որոշել ենք դες այդ միասին հայը հավերժ է եւ հայկական աշխարի ներդերքից նորից ստանդելու են ավագի ձեռքը։ Այդ մտածող մարդիկ հայ հասարակության մեջ հաստատ ավելի շատ են, քան չմտածող մարդիկ։ Մեր հաղորդումն է մտածող մարդկանց համար է, կարծում եմ։ Schneller gehabt. Sehr, sehr schön. Also, das kann. Kann du denken?